Անկյուն քշված ու վախեցած Ալիևը մի կույտ կավ է հմուտ քանդակագործի ձեռքին։ Այս մասին Facebook-ում գրել է հայտնի բլոգեր Ալեքսանդր Լապշինը։ Գաղտնիք չէ, որ Թուրքիայի նախագահ Էրդողանի խոստումներից ոգեշնչված Ալիևը նետվել է մարտի, չհաշվարկելով բոլոր տարբերակները։ Սկզբում ցանկանում էին փոքրիկ հաղթանակ։ 2016-ի ապրիլին հենց նման կենտրոնացումը նրան թույլ տվեց ևս 4 տարի մնալ իշխանության ղեկին։ Այնուհետև եկավ կորոնավիրուսը, նավթի գների անկումն ու խորը ներկլանային ճգնաժամը Բաքվում։ Կրկին պետք է պայքարել քաղաքական գոյատևման համար։ Ծրագրված մի քանի օրյա հաղթական պատերազմը ցկցկվեց 3 շաբաթ։ Ընդ որում չօգնեցին ոչ Սիրիայից բերված էրդողանական ահաբեկիչները, ոչ իսրայելական անօթաչուները։ Իսկ կենթանի ուժի ու տեխնիկայի կորուստները հասել են այնպիսի չափերի, որ Ալիևն անմիջապես հայտարարեց, որ ռազմական կորուստները գաղտնիք են։ Ըստ ադրբեջանական վարկածի 3 շաբաթում չի զոհվել ոչ մի ադրբեջանցի զինվոր, չի խոցվել ոչ մի տանկ, չի ընկել ոչ մի ինքնաթիռ։ Բանն այն է, որ Ալիևը խուճապի աստիճան վախենում է բացահայտել կորուստները։ Հադրութը գրավելու մասին մերկախոս հայտարարությունները էլ ավելի ավելացրեցին խուճապը իշխող ընտանիքում։ Անգամ ադրբեջանական ժողովուրդը իր պատկերացման արդարության հասնելու եւ Ղարաբաղը վերադարձնելու իր ողջ ցանկությամբ դադարում է հավատալ առաջնորդին։ Երկրի ղեկավարը ցույց տվեց, որ իր սեփական գեներալները չեն հարգում իրեն, ու բացահայտ կերպով ապատեղեկատվություն են տարածում, նրան հիմարի լույսի ներքո ներկայացնելով։ Արդեն ակնհայտ է դառնում, որ Ղարաբաղը պիզիմդիր չէ, գրավված չէ։ Ինչ որ տեղեր Ադրբեջանի զինուժը մխրճվել է մի քանի կիլոմետր հայկական դիրքերի ուղղությամբ, ինչ որ տեղեր էլ հակառակը։ Սակայն ինչ եմ ուզում ասել, վախեցած Ալիևը հմուտ քանդակագործի ձեռքում կավի կույտ է։ Եթե ինչ որ մեկը ցանկացել է ճնշում գործադրել Ադրբեջանի վրա ու Հայաստանի հետ առանց Ղարաբաղը վերադարձնելու խաղաղության պայմանագիր պարտադրելը, այժմ ամենաճիշտ ժամանակն է։ Քանզի Ալիևը կորցնելու բան ունի, պատերազմում փաստացի պարտվեց ու հեղինակազրկվեց, սակայն եթե գնա խաղաղ բանակցությունների, մեկ էլ տեսար խաղաղության համար Նոբելյան մրցանակ էլ կտան, ու եւս կես դար կլինի նախագահ։ Փոխարենը Հայաստանը կստանա խաղաղության պայմանագիր, Ղարաբաղի ու Ադրբեջանի սահմանին ռուս խաղաղապահներու հարաբերական անդոր, առնվազն մոտակա տասնամյակում։ Որպես պատասխան ժեստ, կարելի է Ադրբեջանին զիջել Հայաստանի կողմից վերահսկվող նախկին ադրբեջանական ԽՍՀ-ին պատկանող մի քանի շրջան, չէ որ պետք է Ալիևին ժողովրդի առջև բացատրվելու հնարավորություն ընձեռել, թե բա ես լուզեր չեմ, ես պատերազմում չեմ պարտվել, տեսեք մենք մեր դրոշներն ենք բարձրացրել առաջնագծից 2 կիլոմետրի վրա գտնվող մի քանի լքված ադրբեջանական գյուղերում, հայերը մի փոքր նահանջել են, նշանակում է մենք պիզիմդիր ենք արել մեր հողերը, կարելի է անգամ անձամբ լուսանկարվել, չվստահելով Բաքվեցի դերասաններին, ովքեր պատկերել էին ադրբեջանցի զինվորների եւ հայ կնոջ միջև զրույցը, նշել է Լապշինը։ Բացի հայկական բանակի ուժից եւ հայ ժողովրդի պայքարի ոգուց, մի բան եւս վեր է կասկածից։ Ներկայումս ռեգիոնալ խաղաղասեղանին դրված է ոչ թե Արցախի, այլ Կովկասի մեծ հարց։ Խոշոր հաշվով այդպես է եղել միշտ։ Պարզապես այժմ բացվել են կամ բացվում են այլևս բոլոր խաղացողներն ու խաղաքարտերը։ Ինչքան էլ հնչի տարօրինակ, առայժմ ամենափակը խաղում է Ռուսաստանը։ Այն դեպքում, երբ առավել քան պարզ ու հստակը հենց Ռուսաստանի համար տեղի ունեցողի ճակատագրական բնույթն է։ Եթե Հայաստանից ու Արցախից բացի կա մեկ այլ սուբյեկտ, որի համար թուրքական ահաբեկչական սադրանքը կյանքի ու մահվան հարց է, ապա դա Ռուսաստանն է, բայց Ռուսաստանը դրանով հանդերձ դեռևս գտնվում է մեծ կողմնորոշման շեմին, ինչպես լուծել այդ հարցը։ Անկասկած է, որ նվազագույն քայլը հայկական բանակի հանդեպ դաշնակցային պարտավորությունների կատարումն է, Հայաստանի հանդեպ դաշնակցային պարտավորությունների կատարումը, այսինքն սպառազինության անխափան մատակարարում եւ միևնույն ժամանակ էլ Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ որևէ ագրեսիայի կամ սադրանքի կանխում։ Առայժմ երկու առումով էլ մենք տեսնում ենք բնականon եւ կայուն գործընթաց, ինչն անշուշտ ողջունելի է, սակայն բավարար է դա արդյոք այն մարտահրավերի համեմատ, որ պատերազմն ունի ոչ միայն Հայաստանի, այլև Ռուսաստանի համար, եթե նկատի ունենանք Ռուսաստանի համար էլ մարտահրավերի ճակատագրականությունը։ Ի վերջո Թուրքիայի հաղթանակը Կովկասում լինելու է ռուսական պետականության ոչ թե պարտությունը, այլ վախճանի սկիզբը։ Սա դժվար չէ հասկանալ, բայց ինչպես երևում է, Մոսկվայում դժվար է գալ այդ իրողությունների հանդեպ ճշգրիտ եւ համարժեք որոշման։ Դա ամենևին այն չէ, որ Մոսկվան պետք է խաղա բացահայտ Հայաստանի եւ Արցախի կողմում։ Հասկանալի է, որ Մոսկվան այդ հարցում ունի մի շարք արգելակներ կապված Ադրբեջանի հետ։ Ավելին, մեզ այնքան էլ ձեռնտու չէ, որ Մոսկվան իսպառ կորցնի հույսը Բաքվի առումով, գոնե այս պահին։
Մյուս կողմից սակայն անկասկած է, որ Մոսկվան պետք է սկսի կոշտ խոսել Անկարայի հետ, ինչը լսելի պետք է լինի Բաքվում։ Եթե այժմ Մոսկվան չի կարող թույլ տալ իրեն այդպիսի կոշտ խոսակցություն, ապա դա նշանակում է, որ վաղը անկարող է լինելու այդպիսին թույլ տալ ընդհանրապես։ Մոսկվան կամ հիմա կկանգնեցնի Թուրքիային կոշտ կերպով, կամ չի կանգնեցնի այլևս երբեք։ Մոսկվան այդ իմաստով պետք է բացվի, եւ բացվել պետք է նշանակի նաեւ Կովկասի անվտանգային համակարգի ճակատագրականության համատեքստում բաց խոսակցություն համաշխարհային ուժի երկու կենտրոնների՝ ԱՄՆ-ի կամ Չինաստանի հետ։ Իրանի ԱԳՆ խոսնակը հերթական անգամ հայտարարել է, թե Իրանի տարածքի նկատմամբ ոտնձգությունը եթե անգամ սխալմամբ լինի, կարժանանա պատասխանի։ Իրանն այդ մասին հայտարարում է պարբերաբար։ Իրանի տարածքում ընկել է Արցախի դեմ կիրառվելիք մի քանի հրթիռ, նաև անօդաչու, սակայն բուն իմաստով էականը սրանք չեն, այլ այն, որ թուրքերը, ադրբեջանցիներն ու ահաբեկիչները Իրանի սահմանի երկայնքով փորձում են քողարկվել եւ Իրանի տարածքով շարժվել առաջ։ Հայկական զինուժը հայտնվում է երկիմաստ վիճակում, որովհետև ադրբեջանական եւ ահաբեկչական ստորաբաժանումներին հարվածելու դեպքում մեծ է ռիսկը, որ կարող են արկեր կամ հրթիռներ ընկնել նաեւ Իրանի տարածքում։ Այլ կերպ ասած, ադրբեջանցիները գործնականում արդեն իսկ ոտնձգություն կատարում են իրանյան տարածքի հանդեպ, դարձնելով այն սեփական ագրեսիայի գործիք։ Ինչ կարող է անել Իրանը դրա դեմ։ Այստեղ է Թեհրանի համար գլխավոր հարցը, որովհետև այսօր դրա պատասխանը չտալու դեպքում Իրանը վաղը Ադրբեջանի տարածքից ստանալու է ավելի ու ավելի սուր հարցեր։ Ադրբեջանցիները ավելի շուտ նրանց միջոցով պատերազմի թուրք-իսրայելական հովանին ներկայում ստուգում է ատամը Իրանի վրա, պարզապես անուղղակի։ Թեհրանի համար պահն իսկապես լուրջ է։ Իրանը չի ցանկանում թշնամանալ Ադրբեջանի հետ, բայց ամբողջ խնդիրը թերևս այն է, որ Ադրբեջան պետություն որպես այդպիսին դադարել է գոյություն ունենալ, եւ Իրանը գործ ունի բոլորովին նոր իրողության հետ, որտեղ թշնամանալ-չթշնամանալու խնդիր այլևս չկա։ Թուրքիան եւ Իսրայելը Ադրբեջանի տարածքը արդեն իսկ վերածել են Իրանի հանդեպ թշնամական պլազդարմի։ Օրինակ Խուդաֆերինի ջրամբարի ուղղությամբ առաջ շարժվել փորձող զինուժը Ադրբեջան պետության զինուժը չէ, որ փորձում է այնտեղ հաստատվել, որպիսի հետո կյանքի կոչվի Բաքու-Թեհրան 16 թվականի փետրվարին կնքված համաձայնագիրը համատեղ հիդրոէլեկտրոկայանի մասին։ Ջրամբարի ուղղությամբ առաջ շարժվողը Իրանի համար թշնամական պլազդարմի ընդլայնման ծրագիրն է, ոչ պակաս։ Այդ ծրագիրը չի ենթադրում համատեղ ապագա, այլ ապագա Իրանի հաշվին։ Ադրբեջանական սոցցանցերում տեսանյութեր են հրապարակում, որոնցում նշում են, թե ինչպես են Արաքսի այն ափից իրանյան ադրբեջանցիները ողջունում այս ափում հայկական հարվածներից Իրանի տարածքում թաքնվող ուժերին։ Դա արդեն քարոզչական պատերազմ է Իրանի դեմ, նախերգանք կամ նախապատրաստություն այն վիճակի, որից փորձում է խուսափել Թեհրանը։ Իրանն ունի այդ հեռանկարը թույլ չտալու մեկ գործնական ճանապարհ՝ հեռացնել ադրբեջանցիներին այդ ափից եւ ողջունել մյուս ափում հայկական ուժերի պատժիչ հարվածները, անգամ եթե որոշ բաներ կարող են ընկնել իրանական տարածք, որովհետև դրանք իրանական տարածքի համար ոչ թե սպառնալիք են, այլ սպառնալիքը չեզոքացնող հանգամանք։